Հարց ձեզ, հարգանքներս, ցանկալի է հարցին պատասխանի Ասպրամը Հայաստան Դաշնքից։ Կլինի, ես խմբագրել եմ կարդամ հարցը։ Հարցս վերաբերում է սահմանազատման և սահմանագծմանը։ Չեք կարծում արդյոք, որ սահմանազատելով և սահմանագծելով Հայաստանը փաստացի հրաժարվում է իր պատմական բոլոր հողերից։ Չկա արդյոք կարիք լիովին կասեցնել այդ պրոցեսը։ Եվ որն են այն քայլերը, որին դուք պատրաստ եք գնալ այս հակահայ պրոցեսից հրաժարվելու ուղղությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ, այս քանի օրը պարբերաբար նմանատիպ հարցեր են ստանում մեր սիրելի հայրենակիցներից։ Ես ուզում եմ մի շատ պարզ արձանագրում հիմա անենք։ Այն բոլոր բանակցային գործընթացները, որոնք հիմա տեղի են ունենում այս կոլաբորացիոնիստների հանցախմբի կողմից, դրանք որևէ կերպ չեն ներկայացնում հայ ժողովրդի և հայկական պետականության շահերը։ Մենք հիմա մի իրավիճակում ենք, երբ բանակցվում է մեր ապագային, մեր ինքնությանը, մեր հայրենիքին վերաբերող շատ կարևոր իրողություններ, բայց դրանում մենք ներկայացված չենք, մեր խոսքը ներկայացված չի։ Մեր փոխարեն այդ գործընթացում ներգրավված են բացառապես թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը ներկայացնող հանցախմբի ներկայացուցիչներ։ Հիմա ինչ պիտի անենք։ Այն իրողությունը, այն շարժումը, որին ականատեսենք մենք հիմա այսօր, հենց ցցում վկայությունն է, թե ինչպես պիտի արժանապատիվ հայ մարդը իր անհամաձայնությունը հայտնի այս իրողություններին, ինչպես պիտի յուրաքանչյուր հայ մարդ ստանձնի պատասխանատվություն իր ապագայի, իր երկրի սահմանների պահպանության, պաշտպանության հարցում և հստակ այդ պատասխանատվությունը ստանձնելով պիտի լինի կերտողը այդ ապագայի։ Այո, այդ գործընթացները որևէ կերպ մեր շահերից չեն բխում։ Այո, այս իրավիճակում միակ միջոցը բեկելու, կանխելու, օր առաջ իրավիճակը փոխելու փողոց դուրս գալն է, փողոց դուրս գալ և միավորել ուժերը ու հստակ դիրքորոշում հայտնել, թե ներսում թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը սպասարկողներին, թե դրսում մեր գործընկերներին, որ հայ ժողովուրդը մանդատ չի տվել այս կոլաբորացիոնիստների հանցախմբին իրենց անունից բանակցելու, իրենց անունից սահմանազատման և սահմանագծման գործընթաց իրականացնելու, որ մենք անհամաձայն ենք և տեր ենք մեր երկրին։ Շնորհակալ եմ։